Ողջույն, ես Դիանա Մարտիրոսյանն եմ, կինոքննադատ լրագրող, ով 10 տարուց ավել աշխատում է մեդիա ոլորտում։ Չնայած իմ Facebook-յան եւ Instagram-յան էջերից պարզ երևում է, որ ես ավելի շատ ֆիլմեր եմ դիտում, քան զբաղվում ֆիզիկական ակտիվությամբ, հազարավոր հայ օգտատերերին դա չխանգարեց հավատալ կեղծ լուրերին եւ մտածել, որ ես զբաղվում եմ մարտարվեստով։ Վերջերս անհայտ ցակում ունեցող սկզբնաղբյուրը հայտնել էր, որ Դիանա Մարտիրոսյան անունով Մոսկվայա բնակ հայուհին ծեծի է ենթարկել 3 ադրբեջանցու։ Որոշ Facebook-յան էջեր եւ խմբեր սկսեցին տարածել այդ տեղեկատվությունը իմ Facebook-յան գլխավոր լուսանկարով, չենթադրելով, որ ես կապ չունեմ այդ ամենի հետ, կամ գուցե անելով դիտավորյալ, որպեսզի հավաքեն էйֆորիկ լայքեր եւ դիտումներ։ Այս ամենից հետևություն, միշտ ապեք հավատալ ցանկացած սենսացիոն տեղեկատվության, որը տեսնում եք սոցցանցերում։ Համեմատեք, վերլուծեք, մտածեք, որքանով է լուրը արժանահավատ։